Աշար համայնքի ղեկավարը չարաշահել է իր լիազորությունները, որի արդյունքում համայնքին պատճառվել է խոշոր չափերով վնաս։ Բարեգործական ծրագրի շրջանակում Աշար համայնքին նվիրատվությամբ հանձնվել է Հունաստանի Հանրապետությունից որպես բարեգործություն ստացված Նիդերլանդական արտադրության 95 միլիոն Հայաստանի Հանրապետության դրամ արժողությամբ համակցված կերի հոսքագիծ։ Համայնքի նախկին ղեկավարը, պարտավորված լինելով համայնքի գույքն առանց շահույթ ստանալու նպատակի օգտագործել համայնքի և բնակիչների շահերին համապատասխան, վերնշված հոսքագիծն անհատույց հանձնել է եղբորը փաստացի պատկանող Արալես համայնքում գործող ՍՊ-ընկերությանը, որից հետո նախաձեռնել է նշված գույքն ուղղակի վաճառքով օտարելու գործընթացը։ Արդյունքում համայնքն 9 տարի շարունակ զրկված է եղել եկամուտ ստանալու հնարավորությունից։ Աշար համայնքի նախկին ղեկավարը համայնքին նվիրաբերած գույքը շահագործել է համայնքի և բնակիչների շահերին հակառակ։ Արդյունքում համայնքը տարիներով զրկվել է եկամուտ ստանալու հնարավորությունից։ Քննությամբ ձեռք բերված փաստական տվյալների համաձայն վերջինս 1997-ից 2011 թվականներին, այնուհետև 2013-ից 22 թվականների հունվարի 3-ը, զբաղեցնելով նշված պաշտոնը, չարաշահել է իր պաշտոնեական լիազորությունները, որի հետևանքով համայնքին պատճառվել է ազգուշությամբ ծանր հետևանքներ առաջացրած էական վնաս։ Մասնավորապես Հայաստանի Հանրապետության կառավարության բարեգործական ծրագրերի համակարգման հանձնաժողովի որոշմամբ 2010 թվականին Աշար համայնքի նվիրատվությամբ հանձնվել է Հունաստանի Հանրապետությունից որպես բարեգործություն ստացված Նիդերլանդական արտադրության 95 միլիոն դրամ գործարանային արժեքով Օտե Վանքեր մոդելի 700 կիլոգրամ ժամ հզորությամբ համակցված կերի հոսքագիծ, որը համապատասխան մաքսային ձևակերպումներ կատարելուց հետո նշված արժեքով հաշվարվել է համայնքի գույքային հաշվեկշռում։ Նշված բարեգործական գույքը համայնքի նախին ղեկավարը փոխարենը օգտագործելով համայնքի շահերի բնակիչներին և անասնապահությունը զարգացնելու նպատակով այլ խախտել է բարեգործական ծրագրերի հանձնաժողովի որոշման պահանջները, այն է, որ նշված հոսքագիծը բացառապես պետք է ծառայի բնակչության շահերին։ Համայնքի նախկին ղեկավարը, պարտավորված լինելով համայնքի գույքն առանց շահույթ ստանալու նպատակի օգտագործել համայնքի և բնակիչների շահերին համապատասխան, վերնշված հոսքագիծն անհատույց առանց որևէ փաստաթղթավորման հանձնել է եղբորը։ Համայնքի ղեկավարը նշված գույքը օտարել է եղբորը Արատի մարզի Արալես համայնքում գտնվող ՍՊ ընկերությանը, որտեղ նշված գույքը 9 տարի շարունակ չահագործվել է և այն իր փաստացի վիճակից մաշվել է և կորցրել է ապրանքային արժեքը։ Դրանից հետո 2019 թվականին Աշար համայնքի նախկին ղեկավարը ձևակերպել է գույքի օտարելու գործընթացը և 95 միլիոն ՀՀ դրամ արժողությամբ գույքը 19 միլիոն ՀՀ դրամով ուղղակի վաճառքով վաճառել է եղբորը պատկանող ՍՊ-ին։ Արդյունքում համայնքի նվիրաբերած գույքը շահագործվել է համայնքի և բնակիչների շահերին հակառակ։ Համայնքը զրկվել է եկամուտներ ստանալու հնարավորությունից, իսկ ֆիզիկական մաշվածության հետևանքով հոսանքագիծը կորցրել է իր հաշվեկշռային արժեքի գերակշիռ մասը, նվազելով 76 միլիոն դրամով, և նշված չափով համայնքին պատճառվել է նյութական վնաս։ Կատարված հանրային վտանգավոր արարքի համար նախկին համայնքի ղեկավարին որոշում է կայացվել որպես մեղադրյալ ներգրավելու մասին Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 308-րդ հոդվածի 2-րդ մասով։ Նրա նկատմամբ այս պահին որպես խափան միջոց ընտրվել է ստորագրությունը չհեռանալու մասին։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Արարատի մարզային քնչական վարչության վարույթում քննվող քրեական գործի շրջանակներում իրականացվում են քնչական և դատավարական այլ մեծածավալ գործողություններ Աշար համայնքի նախկին ղեկավարի կողմից պաշտոնեական լիազորությունները չարաշահելու դեպքի բոլոր հանգամանքները պարզելու ուղղությամբ։ Քրեական գործով հնարավոր քաղաքացիական հայցը և դատական ծախսերն ապահովելու նպատակով ստուգվել են նախկին համայնքի ղեկավարի և նրա ընտանիքի անդամների անվան հաշվառված անշարժ և շարժական գույքերը, որի արդյունքում պարզվել է, որ 32 ամյա որդու անվան հաշվառված է 54 անուն անշարժ գույք, կնոջ անունով հաշվառված է 20 անուն անշարժ գույք, դստեր անունով հաշվառված է 5 անուն անշարժ գույք, և մյուս դստեր անունով հաշվառված է ևս 5 անուն անշարժ գույք։ Նախաքննությունը շարունակվում է։